Ալո բարևձեզ։ Ձեզ այդ կրկին անկրկնելի եւ համեստ զարթոնքն է, այո, համեստ։ Դե ինչ, այսօրվա մեր լեկցիան նվիրում եմ աղբահանության թեմային, այսինքն աղբին, էլի։ Դուք տեսել եք, Ժողովուրդ ջան, մեր հանգստյան գոտիներում կամ դուրս ուղղակի քայլելուց ինչ զիբլանոց է քաղաքում, կեղտը սենց գնդերով թափված է գետնի, հասկանում եք։ Բայց ես հասկացա, դա ինչից է գալիս։ Դա գալիս է նրանից, որ մենք հին ազգ ենք, հասկանում եք, Ժողովուրդ ջան։ Իհարկե, դրա համար ենք այնպես խոզանոց սարքում, հասկանում եք, ի վերջո ինչքան հին, այնքան բաներ, չի ասենք, հիգիենա չկար։ Պատկերացրեք, ասենք մի 200 տարի կամ 500 տարի առաջ, ինչ հիգիենայի մասին է խոսք, հասկանում եք, ինչքան հին ազգը, այնքան ինքը ավելի, ասենք, խոզավարի է իրան պահում։ Այո, նրանք նայեք են, մանր մունր ստի մտ են եկիրները, նոր եկիրները, Լիխտենշտեին, եսիմի զրթու զիբիլները, որ մի 200 տարի են գոյություն ունեն, այդ տրանսպորտ պարզավոր զիբիլ չի լինի, որովհետև այդ զիբիլի կուլտուրան չունեն այդ դուրրակները, հասկանում եք։ Այո, եւ ասենք նույնիսկ ճապոնական մասնագետները, երբ որ եկան Հայաստան ու տեսան մեր աղբանոցները, ասենք կներեք, բայց սա աղբանոց չի, սա զիբլանոց է ուղղակի, ասենք, այո, իհարկե զիբլանոց է, որովհետեւ մենք աղբ բառը չենք ընկալում, հասկանում եք, մենք հայերս աղբ բառը մի քիչ սիրուն չի, էլի, ավելի սիրուն է ասել, ասենք, զիբիլ, ասենք, մեկ ինչքան ռոմանտիկ և լիրիկական է հնչում, զիբիլ, դե ճապոնացիք բան չի հասկացան, տենց է գնացին, այդ ես դրանց ընդհանրապես չեմ հասկանում, դրանց զիբլանոցները տեսել եք, ուրեմն սենց արկղներ են դնում, ինչ որ սենց ցանցի նման, մեկը շշի համար է, մեկը չգիտեմ ուտելիքի համար է, սենց կծի բազգ են, հասկանում եք, սենց ցանցեր է դրած, որ ուրիշ մարդը չկարողանա տեղից բան հանի, ասենք ուտի, կծի զզվելի ազգ են, էլի սենց մուսի-պուսի, հա, իսկ մենք ո՞նց ենք անում, մենք հայերս ո՞նց ենք զիբիլը թափում, ասենց սենց ցելաֆոնը վերցնում ենք ու սենց հայդա շպրտում ենք, ուր գնա գնա, ասենք կարևոր չի, այտենց կծում ու բրախում ենք, էլի, այսինքն մենք շռայել ազգ ենք, հասկանում ենք, սիրում ենք շռայելել այդ ամեն ինչը, հասկանում ենք, հա, ուրեմն էլ ինչ կար զիբիլի մասին, հա, ասենք մեր զիբլանոցները, մարդ ղայդին զիբլանոցներ են, դրան զիբլանոցները նայում ես, բան չկա նայելու, ընդհանրապես բան չկա, իսկ մեր զիբլանոցը հլի միատ նայեք, լսեք, ամեն ինչ կա, ասենք, չգիտեմ, վերտալոտ, չգիտեմ, ուտելիք, զիբիլ, ասենք, մարդ մուրդ կա նույնիսկ, ասենք, բոմժեր, մոմժեր թափած, իշխան, ագրավ, մագրավ, խորովածի շիշ, եսին կամպոտների բանկեք, ասենք, շպրտած, ու սենց միատ, ասենց, խորեշում չես քաշում, հասկանում ես, որ դու հայրենիքում ես, հասկանում ես, այդ օդը, այդ հիասքանչ օդը, հետո մի բան էլ կա, մենք շատ կրեատիվ ազգ ենք, հին և կրեատիվ, հասկանում եք, ուրիշները զիբիլից սենց բան են անում, զիբիլը թափում են, իսկ մենք կարող ենք մեր զիբիլը ստեղծել, այո, այո, օրինակ, մենք ստեղծում էինք բանը, երազ ավտոմեքենաները, հիասքանչ զիբիլեր, հասկանում եք, սիրուն, գեղեցիկ զիբիլեր, կամ բանը մեր հայտնի Արմենիկում, արտադրում էինք, չէ, այդ Արմենիկում, հասկանում եք, իհարկե ոչ մեկ չբուժվեց, բայց մենք միջև հիմա սենց բանի նման սենց արտադրում ու արտադրում ենք, հա, այն օրեն շենքի կողքով անցնում էի, սենց ասի մի հատ նայ, էլի մի հատ ծիկ անեմ, ես մտա տեսնեմ, վայ մարդ, բանջարեղեն են ծախում, նասկի բան, նորմալ մազգավատ են անում, էլի բիզնես կենտրոն են բացի, հա, էլ ինչ ասեմ, դե երևի թե այսօր այսքանը զիբիլի մասին, ինչպես միշտ ձեզ հետ անկրկնելի զարթոնքներ, պակա, հաջողություն, պակա։